Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, նիստին հետևող սիրելի հայրենակիցներ, ցանկանում եմ մանրամասն և հասկանալի ներկայացնել օրենսդրական նախաձեռնությանը սպովանդակությունն ու հիմնավորումները. Հայրենիքի պաշտպանության ժամանակ իրենց կյանքը զոհաբերած զինծառայողների ընտանիքի անդամներին տրվում է հատուցում զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների փոխհատուցման հիմնադրամի կողմից։ Օրենքով սահմանված է, որ զինծառայողի զոհվելու կամ անհայտ բացակայող ճանաչվելու դեպքում շահառու են հանդիսանում զինծառայողի կինը, զավակները և ծնողները։ Ինձ հայտնի են դարձել 16 դեպք, երբ հայրենիքի համար իրենց կյանքը զոհաբերած մեր հայրենակիցները չունեն կին, զավակներ, միաժամանակ չունեն նաև ծնողներ։ Եվ այս 16 զինծառայողների մասով հատուցում չի տրամադրվել ընտանիքի որևէ անդամի։ Սակայն իմ ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ բոլոր այս 16 դեպքով մեր զինծառայողները ունեն հարազատ քույր, եղբայր, տատ և պապ։ Առաջարկում եմ օրենքում կատարել փոփոխություն և այն զոհված զինծառայողների մասով, ովքեր չունեն կին, զավակներ, միաժամանակ չունեն նաև ծնողներ, շահառու ճանաչել նրանց հարազատ եղբայրներին, քույրերին, տատերին և պապերին։ Մեր պարտականությունն ու պարտավորությունն է մեր այս հայրենակիցների մասով նույնպես կատարել հատուցումը և նրանց ընտանիքի անդամներին վճարել այդ գումարները։ Ցանկանում եմ նշել, որ հատուցման գումարը բաշխվելու է հավասարաչափ, այսինքն եթե զոհված զինծառայողը ունի 2 հարազատ եղբայր, նրանցից ամեն մեկը կստանա միանվագ 5 միլիոն դրամ և 100 000 դրամ առաջիկա 20 տարիների ընթացքում ամենամսյա կտրվածքով։ Եվս մեկ փոփոխություն եմ առաջարկել, առաջարկում եմ նաև շահառու ճանաչել զոհված զինծառայողի հետ փաստական ամուսնության մեջ գտնվող, սակայն պետական գրանցում ամուսնությունը պետական գրանցում չստացած կանանց, քանի որ հայտնի են դարձել բազմաթիվ դեպքեր, երբ զոհված զինծառայողը օրինակ ամուսնացել է և հայ առաքելական եկեղեցում տիսակարգով ամուսնացել են, ունեն համատեղ զավակ, սակայն ԶԱԿՍ, մեր քաղաքացիական ակտերի պետական գրանցման գործակալություն չեն գնացել և իրենց ամուսնությունը պետական գրանցում չի ստացել, և այսպիսով մեր զոհված զինծառայողի կինը չունի փաստաթուղթ, որով կվկայի, որ նա զոհված զինծառայողի կինն է, և այսպիսով չի ստանում հատուցումը։ Նաև այս դրույթն եմ առաջարկում դիտարկել, և ցանկանում եմ մեկ անգամ ևս ընդգծել, որ այս գումարները վճարվում է ոչ թե պետական բյուջեից, այլ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման հիմնադրամի կողմից։ Շնորհակալ եմ։